եւ ոգու եւ ոգուիսը ամեն։ Օրհնյալ է թագավորը, որ գալիս է Տիրոջ անունով, խաղաղություն երկնքում եւ փառք Բարձրյալի։ Այսպիսի հանդիսությամբ հրեաները ընդունեցին Մեսիային եւ ուրախության ու ցնծության առիթ իրականում կար։ Քանի որ Հիսուս այն թագավորն էր, ում մասին գրված է Զաքարիայի մարգարեության գրքում։ Ուրախացիր խնդրությամբ դուստրը Ցիոնին, կանչիր ցնծությամբ դուստրը Երուսաղեմին, ահա գալիս է քո թագավորը քո մոտ, քո արդար փրկագործ, խոնարհ թագավորը հեծած էշի կուրակի վրա։ Իրականում Քրիստոս բերեց մեզ արդարություն։ Մեր պատկերացրած արդարությունը հավասարության նշան դնելն է հանուն մեզ եւ հանուն դիմացինի։ Բայց Քրիստոսի բերած արդարությունը ամբողջությամբ տալն է հանուն դիմացինի։ Ինչպես որ մեր Տերը իր կյանքը ամբողջությամբ բաժնեց մեզ, որպեսզի մենք կարողանանք Աստծո արդարությամբ եւ Աստծո ողորմությամբ փրկություն գտնել։ Տերն իր օրինակով նաեւ սովորեցրեց մեզ խոնարհություն։ Խոնարհություն ծառայելու կարիքավորին եւ առհասարակ կյանքում անտարբեր չապրելու։ Քրիստոս նաեւ հաստատեց սիրո թագավորությունը տալով զոհաբերության խորհուրդը, որպեսզի մենք կարողանանք հասկանալ իրական խոնարհության արժեքը, իսկ իրական խոնարհությունը դիմացինի անձը միշտ կարևորելն է։ Ահա մենք այսպիսի փրկագործ թագավորի ենք դիմավորում այսօր, ով գալիս է մեզ ազատելու մեղքի կապանքներից եւ մեզ առաջնորդելու երկնքի արքայության, եւ սա է մեր ուրախության ու ցնծության հիմնական առիթ այսօր։ Բայց այսօրվա ուրախությունը մենք դեռ պիտի կարողանանք պահպանել այն իմաստավորելով, քանի որ ունենք հրեաների օրինակը, ինչը հեռու չէ նաեւ մեզանից յուրաքանչյուրից։ Նրանք Քրիստոսին դիմավորեցին մեծ ցնծությամբ, ոգևորությամբ, բայց օրեր հետո պահանջեցին, որ Քրիստոսին խաչը հանեն։ Ինչու այդպես ստացվեց։ Քանի որ իրենք Քրիստոսից այլ բան էին ակնկալում էին, որ Քրիստոս պիտի գա եւ աշխարհի թագավորություն ու իշխանություն հաստատի Պաղեստինում։ Սակայն Քրիստոս եկավ երկնքի արքայությունը հաստատելու յուրաքանչյուրի սրտում։ Հայտնի պատկեր է մեր մարդկանցս կյանքում, երբ որ մենք Աստծուց ցանկանում ենք մի բան եւ Աստված մեզ այն չի տալիս, կամ չի տալիս այնպես, ինչպես մենք ենք ցանկանում, մենք Աստծուն մենակ ենք թողնում։ Ինչպես եւ վարվեցին հրեաներ այն ժամանակ, ինչպես վարվեցին փարիսեցիներն ու քահանայապետները, նույնիսկ Քրիստոսի առաքյալները, գրեթե բոլորը մենակ թողեցին Քրիստոսին։ Այսօր մենք ցնծում ենք, բայց բավանից մենք պիտի վերապրենք Քրիստոսի չարչարանքների շաբաթը։ Մենք Քրիստոսի հետ պիտի վերապրենք Աստծուց հեռացած լինելու ողբերգությունը։ Այսօր մենք հանդիպում ենք Քրիստոսի սիրուն, Քրիստոսի արդարությանը, խոնարհությանը, բայց շատ կարևոր է, թե մենք ինչպես կվարվենք հենց վաղը։ Կասենք, որ այդ ամեն ընդամեն օրինակներ են, որ մեզ համար չեն, թե իրականում մենք կփորձենք հետևել Քրիստոսի օրինակին։ Չէ՞ որ մեզ Քրիստոս սովորեցրեց, որ խնդիրը ոչ միայն իրեն ցնծությամբ այսօր դիմավորելն է, այլ նաև դրանից հետո իր հետևից քայլելը, իր հետևից գնալը։ Եվ շատ հետաքրքիր է, թե մենք
վաղը ինչպես կվարվեն։ Հիշում եք, երբ որ Քրիստոս մտավ Երուսաղեմ և մարդիկ ովսանաներով ու ցնծությամբ դիմավորեցին Տիրոջը և քահանայապետները ասեցին, թե Տեր, այդ ժողովրդին ու աշակերտներին ասա, որ լռեն։ Քրիստոս ասեց, եթե իրենք լռեն, քարերը կաղավարեն։ Իրականում մարդիկ լռեցին ու արդյունքում խաչեցին Քրիստոսին։ Հիմա շատ կարևոր է, որ մենք հասկանանք, որ այդ քարերը մենք ենք այսօր ու մենք ինչ կանենք։ Արդյոք մենք կլռենք և անիծված թզերուն պես կչորանանք, թե իրականում կփառաբանենք Քրիստոսին և պտղաբեր կդառնա մեր կյանքը։ Այսօր հոգևոր ուրախությունը, որ Աստված գալիս է դեպի մեզ, որ մենք հանդիպում ենք Քրիստոսին, այս հոգևոր ուրախությունը կարծում եմ ծագում է բոլորիս։ Օրինակ, որ մեզանից յուրաքանչյուրը իր կյանքի ընթացքում, երբ որ առաջին անգամ հանդիպեց Քրիստոսին և ինչ ուրախությամբ ու ցնծությամբ դիմավորեց Տիրոջը։ Ոգևորվեցին, ցնծացին, բայց կյանքի փորձությունների ու գայթակղությունների արդյունքում մենք ժամանակի ընթացքում մոռացանք դրա մասին։ Մոռացանք, որ Տերը գալիս է մեզանից յուրաքանչյուրին ընդառաջ։ Մոռացանք, որ մենք էլ պիտի քայլենք դեպի Քրիստոս և ոչ թե միայն, երբ Աստված մեզ պետք է, այն ժամանակ հիշենք Աստծուն և գանք եկեղեցի։ Այսօր Քրիստոս նորից գալիս է դեպի մեզ, ինչպես մեր Տերը մտավ Երուսաղեմ և թակում յուրաքանչյուրի սրտի դուռը։ Ու ինչպես Երուսաղեմում, այնպես էլ այսօր մեր կյանքում Քրիստոս հանդիպում է նույն ձևապաշտությանը, նույն խստասրտության ու անտարբերությանը, ինչպես որ Երուսաղեմի բնակիչները մենք էլ այսօր կանգնած ենք ընտրության առաջ։ Խաչել Մեսիային, թե հետևել նրան, վստահելով Տիրոջ հրավերին, որ եկեք իմ հետևից։ Աստծուն հանդիպելիս մենք միշտ կանգնում ենք ընտրության առաջ, վստահել Քրիստոսին, թե խուսափել։ Երբ որ մենք որոշում ենք խուսափել ու ոչինչ չանել, մենք պատճառաբանում ենք, թե Տեր Աստված կներես, բայց մենք անկարող ենք։ Աստված ի պատասխան մեր այս արդարացումների ասում է, որ մի վախեցի, ես քեզ հետ եմ։ Եվ մեզ համար Աստծո այս խոսքը իրական կլինի, որ եթե մենք համարձակվենք որոշում կայացնել և գնալ Տիրոջ հետևից, այս դեպքում մեր առջև կբացվի հավիտենականության ճանապարհը, որովհետև հավատքը իրականում ենթադրում է համարձակություն և քաջություն Քրիստոսին հետևելու և Աստծո կամքի համաձայն ապրելու։ Հավատքը մեզ տալիս է հնարավորություն, որ Աստված մտնի մեր կյանք և հարություն առնի։ Սիրելի հավատացյալներ, Քրիստոսի հարության ավետիսը հեռու չէ։ Բայց շատ կարևոր հարց է, Քրիստոս մեզ համար հարություն կառնի, թե ոչ, կախված է, թե այսօր մենք ինչ կորոշենք։ Որովհետև Քրիստոսի հարությունը, ինչպես որ շատ ու շատ չագերտավոր մտածող մարդկանց համար հանելուկ է, որին պետք է լուծում գտնել։ Բայց իրականում Քրիստոսի հարությունը հանելուկ չէ։ Քրիստոսի հարությունը խորհուրդ է, որը լուծում չունի, բայց պահանջում է որոշում կայացնել, պահանջում է հավատալ, ապրել ու բացահայտել Տիրոջ պատվիրաններով։ Քրիստոս հենց այս ճանապարհն է ցույց տալիս մեզ յուրաքանչյուրիս, հրավիրելով ամենքից հետևելու իրեն աստվածային սիրով, արդարությամբ, խոնարհությամբ, դեպի երկնքյար կայություն և որպեսզի մենք ամբողջ մեր կյանքի ընթացքում կարողանանք Աստծո ներկայությամբ իրական փառաբանություն դարձնել յուրաքանչյուրիս կյանքում։ Եվ այս ճանապարհին թող Աստված իր օգնությունն ու սերը առատությամբ բաշխվի յուրաքանչյուրիս և մեզ պահպանի ամեն տեսակ փորձություններից ու գայթակղություններից։ Ամեն։
Եվ դուր մեզ հավատացածային պարպարով բանալս վերանս մեր մարդալս կեզ երկնավոր հայր և ասել։
պաշտի միջիմերում, սա եկյան հույս հարություն, խարություն և թողություն մեղար, Սաղոս ասացեք յարնազուցոմերով, Սաղոս ասացեք երկնավոր թակավորիս մերով անմայի, որ նստի կարը, կերով էյականը, Մերուցյալ եմ աստուծո խոստովանի մարաչի աստուծո և սրկողո աստվածատի և արաչի կողայսուց զամինայ մերուսոս ուսյալ եմ Կանցի մեղա խորհրդով բանիվ և գործով գամայի և ատամագիտությամբ և անգիտությամբ մեղա Աստված թողություն շնորհեցր Մեղա հոգով սերզորությամբ սորա, մտով սերշարժամ սորա, բաղնով սերզգարությամբ սորա Մեղա զորությամբ հոգույս, խորամանկությամբ, անձյանությամբ, հանդգնությամբ և երկչուկությամբ, տրայլությամբ և ժլատությամբ, ձերքությամբ և անիրավությամբ, շարավանությամբ, սահացությամբ և խերամտությամբ, մեղա Աստված խորություն շնորհեցր Մեղա չար խորհրդով մտած, նենգությամբ, մատենությամբ, խեցի մախանով, քաչաղանով, փուլությամբ, օրհնկական խորհրդով Արվական, իքական, անասնական, գրասական, գազանական, իգիշերի և իտրնջյան, երազական գիտությամբ և անրջական գարդ աղբեղությամբ Աստված խորություն շնորհեցր Մեղա ցանկությամբ մարմնույթ, հեշտությամբ, տղերքությամբ, որաշխանքնոր, շարժությամբ մարմնույթ և զազրագործությամբ իպես պեսախս, հեշտալրությամբ լսելյաց, սարատությամբ աչած Ցանկությամբ սրտիս իգությամբ ռնգած, պատշոտությամբ, բերամույս աժուկալությամբ, շվայտությամբ և արբեցությամբ մեղած Աստված Մեղա չարաբանությամբ, լեզվի ստախուսությամբ, սուտ երդմամբ, երդմնազացությամբ, հակնարակությամբ, վիճաբանությամբ, բասարկությամբ, շոկմոկությամբ, խսունդադարգաբանությամբ և ձաղով Զրախոսությամբ, հերձախոսությամբ, պանիծաբանությամբ, կրտնջելով, դժգոյելով, մապասելով և արիելով մեղած Աստված խորություն շնորհեցր Մեղա գողությամբ ձեռած, ագայելով, զրկելով, հարկանելով, սպանանելով և գաշվածելով մեղած Աստված խորություն շնորհեցր Մեղա ամենայն որդվածող շիմացույս և ամենայն անդանող մամույս, ընգյակ զգայանող սևեցեկի շարժմամբ, վերամբարձ ոտնահարությամբ և վայրակարշ մեղքությամբ, աչ և հայյատ խոտորելով, սարաշնոցը մեղաչելով և վերշնոցը չար շավակ կոնով մեղած։ Աստված խորություն շնորհեցր Այլ և մեղայոտնից սանցանող, մահացու, հպարտությամբ, նախանցու, բարկությամբ, ծուլությամբ, ագահությամբ, խորկրամոլությամբ, խրջախոհությամբ և մասամբ քսոցի մեղած։ Աստված խորություն շնորհեցր Այլ և մեղա ամենայն պատվիրանաստ աստուծո, հազարելիացն և հրաժարելիացն, զիվոր սանձնարականցն կատարեցի և ոչի հրաժարելիացն հեռացա, Զորևս ավի և օրինացն հերկացա, իկարկս քրիստոնեության հրավիրեցա և գործովս անարժան կտա, գիտելովս չարը, գամավ կորացա և իբարյաց գործոց ես ինձեն հեռացա վայից, Զորնասենք կամ զորը խոստովանիմ, զիահտիվ են հանցանքիմ, անացել են անորենությունիմ, Աններելի են ծավքիմ, ամբժշկելի են վերքիմ, մեղած Աստված խորություն շնորհեցր Տեր ողորմյա, Տեր ողորմյա, Տեր ողորմյա Ողորմեցի քեզ մարդասեն Աստված և թողություն շնորհեցրի ամենայն հանցանած քո խոստովանելուց և մոռացելուց Եվ ես կարգավս քահանայական իշխանության և հրամանավն Աստվածային Քրիստոս արձակիցեք երկրի արձակյալ երկինս նովին բանին արձակեմս քեզ ամենայն մասնակցութեն է մեղած քրոցի խորհրդոցի բանից և գործոց հանգոր և որդվո և որդու
Եվ դարձյալ կամ սկեզի սուտ եղերցուս, իզորիցուս, իզորիցուս, բարի սևի սկեզի բարեգուրություն, եւ ի փառ ապեսյալ կենացը։
Questo detto alla gara questo, sei tu opzioni, Aldo Gonzaga.